Ազատամարտիկ ներ պահեստազորի սպաներ, ենթասպաներ ու հայրենաց պաշտպան երիտասարդական հասարակական կազմակերպության անդամներ Արցախի ազատամարտիկների միությանը կից ստորաբաժանումներից մեկի ուսումնավարժական պարապմունքներին այսօր հետևել է նախագահ Բակո Սահակյանը։ Ապրիլի 2-ից միության գրասենյակ են դիմել հազարավոր կամավորներ, շտապել առաջնագիծ և մասնակցել մարտական հերթապահությանը։ Միության անդամները հիմա էլ պետական սահմանում են։ Դրան զուգահեռ ձևավորված ստորաբաժանումները շարունակում են պատրաստվել ու կրկին բարձրանալ դիրքեր։ Կամավոր Գոր Հովանիսյանի խոսքով պարապմունքների համար բոլոր պայմանները ստեղծված են։ Միանշանական բոլոր պայմանները կան, այն ինչ որ չկա, լրացվում է շուտափույթ։ Մենք պատրաստ ենք, եթե զենք կա, ուտելիքի մասին մենք չենք մտածում, միայն մտածում ենք զենքի մասին, զենք կա, վերջ։ Կռում ենք միջև վերջ։ Գրակային պարապմունքներ տարբեր տրամաչափի զինատեսակներից։ Արցախի ազատամարտիկների միությանը կից այս ստորաբաժանման ցուցանիշներ նորորի աճում են, ասում է պարապմունքի պատասխանատուն։ Պատերազմ անցած ու պահեստազորի բազմապորտ սպաների կողքին ծառայում են նաև պատանիներ, ովքեր դեռ պետք է զորակոչվեն պաշտպանության բանակ։ Այսպես տղաները թարմացնում են գիտելիքները ռազմաշխարից, համոզված, որ անկախ քաղաքացիական կյանքում զբաղեցրած պաշտոնից ժամանակ առ ժամանակ պետք է համազգեստ կրեն ու զենք բռնեն։ Հատուկ դպրոցներ լինի, միշտ պատրաստական լինել և միշտ մասնակցել նմանատիպ միջոցառումների, որ այդ միշտ պետք է լինենք պատրաստական, քանի որ մենք հայ ենք, իսկ հայը միշտ ինքը երևի թե մեր ազգը դրա համար է, որ միշտ պիտի պատերազմենք նահանոն մեր սուր փողը։ Պարապմունքներից հետո արդեն անմիջական զրույց Գերագույն գլխավոր հրամանատարի հետ։ Բակո Սահակյանը հպարտ է, որ վտանգի դեպքում բոլորը սեղմ ժամկետներում շտապում են համալրել բանակի շարքերը։ Երկրի ղեկավարը նույն համոզմունքին է. ամենաբարձր կոչումը հայրենիքի զավակ լինելն է։ Ստորաբաժանման անդամներն իրենց հետաքրքրող հարցերի պատասխանները հենց երկրի ղեկավարից են ստացել։ Հետաքրքիր հանդիպման համար Արցախի ազատամարտիկների միության նախագահը շնորհակալություն է հայտնել նախագահ Սահակյանին և կամավորներին։ Միության քաղաքականությունը չի փոխվել։ Գեներալ-մայոր Սամվել Կարապետյանն ասում է, որ ազատամարտիկները պատասխանատվություն են կրում երկրի անվտանգության համար։ Նարեկ Սահակյան, Մհեր Մկրտչյան, օր